Ողջերով զորացիալ սուրբ հոգով եւ հավետորդյալ իդարնե եւ մենք ամեն Հազարինար 72 թվականից ի վեր հայ համայնքի կյանքի մեջ սկիզբ առավ Սուրբ Հովհաննու Կարապետ եկեղեցին։ Եվ այդ եկեղեցին բոլորին քաջ ծանոթ է իբրև Վայնի եկեղեցի աննով, հակառակ որ եկեղեցու աննով Սուրբ Հովհաննու Կարապետ եկեղեցի է։ Վերափոխվելով հին մեթոդական եկեղեցին դարձավ հայկական եկեղեցի, եւ հայ ժողովուրդը ի մասնավորի Հայաստանից արտագաղթած, որովհետեւ այդ թվականներին էր, որ ավելի մեծ արտագաղ տեղի ունեցավ հայրենիքից, հաստատվեցին Հոլիվուդի շրջանի մեջ եւ կապվեցին Սուրբ Հովհաննու Կարապետ եկեղեցուն, եւ արդեն ուրեմն 40 տարիներ, որ եկեղեցին ծառայում է հայ համայնքին։ Այս տարիների ընթացքում տարբեր հովիվներ եկան, հովվեցին հոտը եւ հասցրեցին մինչեւ 1995-96 թվականը, որտեղ սկսվեց իմ ժամանակաշրջանը, ես եկա իբրև հովիվ Սուրբ Հովհաննու Կարապետ եկեղեցուն, որ երկրաշարժից նոր էր վերանորոգվել, ասեմ, եւ սկսեցինք աշխատանքը միշտ նպատակ ունենալով ընդարձակել, ավելի բարետես դարձնել եւ տարածքը եւ եկեղեցին եւ այլ ժողովուրդով ներգրավել։ Փառք Աստուծո, Աստված օգնեց մեզ այս տարիների ընթացքին, միշտ մեր աղոթքը լսեց, մեր ժողովրդի աղոթքը լսեց, ժողովուրդը կապվեց եկեղեցուն։ Եվ մենք էլ տեսանք, որ եկեղեցուն հարկավոր է նոր հարմարություններ ստեղծել, որ ժողովրդին ավելի հարմարավետ դառնան պայմանները։ Գնվեցին մի քանի տարածքներ մեր հարակից բնակելի տներից, եւ այն վերածվեցին պարկինգի։ Տարիներ հետո մենք հոգաբարձական կազմի հետ միասին որոշեցինք, որ մի լավ կենտրոն ունենանք, մշակութային կենտրոն, սրահ, որտեղ նաև օգտագործվի հայ համայնքի բոլոր տեսակի առիթները, եւ ճուշացավ Աստված այդտեղ էլ մեզի օգնության ձեռք երկարեց եւ ի հայտ բերեց բոլորիս քաջածանոթ հայ ֆարմասիի տեր ու տնորեններ, դոկտորներ Պետրոս եւ Կարինե Տաղելյաններին, որոնք իրենց բարերարությամբ աջակից եղան մեր եկեղեցուն, մեր համայնքին, և կառուցվեց Տաղլայն մշակութային կենտրոնը, որ այսօր հպարտություն է ոչ միայն մեր եկեղեցուն կամ մեր հայ համայնքին, այլ բոլորին, բոլոր ազգերի ներկայացուցիչների իրապես հպարտությամբ են խոսում այս նոր կառույցի մասին, որ արդեն 2007 թվականից ի վեր իր ծառայությունն է մատուցում ընդհանուր ժողովուրդներին։ Արդեն 6 տարի է ես հոգաբարության մեջ եմ, բայց այս վերջին 1 տարին հոգաբարության ատենապետն եմ, եւ եկեղեցին կարծես հոգեվոր մի ամրոց է, որ երբ որ մտնում ես այնտեղ, կարծես հոգեկան բավականություն ես ստանում, եւ մենք եկեղեցու մեր նվիրելով մեր աշխատանքը եկեղեցուն, փորձում ենք մի բարենվեր աշխատանք կատարել մեր համայնքի համար, որտեղ մեր գալիք սերունդները պետք է կարողանան իրենց հոգևոր կրթությունը եւ բարոյական կրթությունը ավելի բարելավել։ Ավելի քան 40 տարիներ է, որ Սուրբ Հովհաննու Կարապետ եկեղեցին գտնվում է Հոլիվուդի մեջ։ Հիմնականում մեր եկեղեցու անդամները մեր հայ ազգի զավակներն են տարբեր տարիքների, որոնք հենց սկզբի ու սկզբնական օրվանից դարձել են այդ ընտանիքի մի անդամ։ Եվ ամեն կիրակի կարծես պարտաճանաչ կերպով հաճախում են մեր բոլոր արարողությունների։ Մենք այս տարիների ընթացքին նաև ուզեցինք, որ ժողովների ընթացքին մտածեցինք միշտ վերանկառուցել մեր եկեղեցին, որովհետև քաղաքապետարանը որոշ պայմաններ ունի, որ պիտի լրացնես շենքը ամուր պահելու համար, իսկ այդ շենքի ամրությունը ավելի առողջ վիճակի մեջ պահելու համար բավականին հսկա ծախսեր էին մեզանից պահանջվում,
մենք էլ այս տարիների ընթացքում միշտ մեր մտքի մեջ էր արդյոք արժե հին շենքը վերանորոգելով պահել, թե ավելի լավ է նորով փոխարինել։ Ի վերջո եկանք այն եզրակացության, որ նորով վերափոխելը ավելի շիտակ է, որովհետև ի վերջո հայկական տեսք պիտի տայինք նաև շենքին, իբրև կառույց, և վստահ ենք իաչս օտարների, նրանք էլ պիտի հասկանային, որ այստեղ կան մի խումբ հայ ժողովուրդ, հայ համայնք, և ունեն այս գեղեցիկ եկեղեցին, որտեղ ժողովուրդը կապված է իրենց հոգևոր և մշակութային իմաստով։ Եկեղեցու վերակառուցման հիմնական նպատակը այն էր, որ կարողանայինք ավելի հայկական տիպար ունեցող մի շինություն կանգնեցվեր Հոլիվուդի սրտում։ Մեր ներկայիս եկեղեցին շատ հայկական եկեղեցու տեսք չունի և ավելի հին շինություն է, և այս նոր շինությունով մենք պիտի կարողանանք ավելի շատ մեր հոգևոր ազգի ներկայացիչներին ներգրավել այս եկեղեցու դռներից ներս։ Հիմնական նպատակը ոչ թե միայն շենքն է, այլ հիմնական նպատակը այն է, որ կարողանանք մեր գալիք սերունդին, հանձինս ներկա սերունդի, ներգրավել մեր հոգևոր ամենօրյա եկեղեցական կյանքին։ Պիտի աշխատենք ունենալ կիրակիորվա դպրոցներ, արվեստի դպրոց, շախմատի դպրոց, և այս ձևով կարողանանք մեր ներկա և գալիք սերուններին ներգրավել այս հայապաշտպանման պրոցեսին։ Եվ ահա տարիների մեր այս մտածումը կամ երազանքը, ասենք, իրականություն դարձավ կամ հիմքը դրվեց 2012 թվականի հունիս 10-ին Տոն Կաթողիկե Սուրբ Էջմիածնի այդ օրվան։ Ինչու եմ ուզում շեշտել Տոն Կաթողիկե Սուրբ Էջմիածնի, որովհետև 1700 տարիներ առաջ մի խումբ հայեր կամ այդ օրվա իշխանությունները դրդատ թագավորով, Գրիգոր Լուսավորիչով, շինականներով, իշխաններով հիմքը դրեցին Սուրբ Էջմիածնի, մենք էլ այդ օրը խորհրդանիշ ընդունեցինք մեր համայնքի կյանքից ներս, որպեսզի այդ օրն էլ մենք հիմքը դնենք նոր ապագա վերակառուցվելիք Սուրբ Հովհաննես Կարապետ եկեղեցու։ Եվ ուրախ եմ ասելու, որ այս անցնող մոտավորապես 4-5 ամիսների մեր հոգաբարության հետ միասին ձեռքի տված կարողացանք մեջտեղ բերել այն հայորդիներին, որոնց սիրտը տրոփում էր իսկապես հայ եկեղեցու համար, հայ մշակույթի համար, և եկան, մասնակցեցին մեր այդ օրվա սիրոճաշ կոչված դրամահավաք հանգանակության, որ ի վերջո պիտի ծառայեր նոր եկեղեցի կառուցելուն։ Նոր եկեղեցին պիտի ունենալ լրիվ հայկական տեսք և բոլոր իր հարմարություններով, իր գրասենյակներով, իր դասարաններով, որպեսի ծառայի ոչ միայն ավետարանի խոսքը մեր ժողովրդին քարոզելու, այլ նաև հայ մշակույթը նրանց տալու, և այս սերունդները պիտի դաստիարակվեն, պիտի ուրախանան և պիտի վայելեն այս նոր կառույցը։ Ինչպես նշեցի, եկեղեցին միայն հոգևոր տաճար չի լինելու մեր հայ ազգի համար, այլև լինելու է մեր Սփյուռքի համար մի շինություն, և դռներ է բացվելու մեր սերունդների համար, որպիսի կարողանան իրենց երեխաներին տան այն ամեն ինչը, որ մեր ներկա սերունդը կարողանա ավելի իրեն հայ զգալ։ Ինչպես նշեցի, կիրակիորվա դպրոցներ, շախմատի դպրոց, նկարչական դպրոց, հիմա էլ ունենք, բայց սրանք ավելի բարձր մակարդակի վրա պետք է դրվեն այս ամեն ինչը։ Յուրաքանչյուրս այստեղ բերինք մեր մասնու բաժինը, նյութապարոյական մասնակցությունը, որպեսի կարողանանք փոխել պատկերը, ավելի գեղեցիկը, ավելի պայծառը, ավելի լուսավոր Հայաստանի ցարակելական եկեղեցին, որպեսի դեպի երկինք բարձրանա, ինչպես դեպի երկինք բարձրացավ Դավլյան անունը գրող մշակութային այս տան, որը փառքն ու պատիվն է, այո, մեր ժողովրդին,
Փառքն ու պատիվն է Սուրբ Հովհաննու Կարապետ համայնքի զավակներուն, փառքն ու պատիվն է մեր թեմի ողջ հավատացելով, բայց նաև սիրելի հայրենակիցներ եւ ազգայիններ, փառքն ու պատիվ եղած է Դավլյան Գետրոնը նաև այս քաղաքին, Լոս Անջելոսի, որովհետեւ մարդիկ մատնացույց կնեն, ուքան այստեղ այս փարիքներեն օգտվելու համար իրենց բարի արիքները, իրենց տարեդարձները, իրենց մասնավոր ժողովական կյանքի արդյունքները այստեղ ծառացնելու, որովհետև գիտեմ, որ այս դունը ինչքան հայության օգտին է, այնքան նաև գծարայի Լոս Անջելոսի մեծ համայնքի օգտին։ Մենք այդ օրվա ճաշկերույթին կարողացանք կատարել մեր լավագույնը, մեջտեղ եկան հայ օրթիներ, հայ ընտանիքներ, որոնց անունները վստահ եմ դուք կկարդաք թերթերում, որոնք իրենց անկեղծ, սրտի անկեղծ նվիրատվությամբ այդ օրը հանգանակեցին մոտավորապես 1.5 միլիոն, եթե ոչ ավելի, դոլար, եւ այս բոլորը անշուշտ լավագույն հիմքը ստեղծեց ապագա եկեղեցու կառուցման։ Ես ուրախ եմ, ի սրտե շնորհակալություն եմ հայտնում բոլորին, որ եկան, մասնակիցները դարձան, եւ մտածում եմ, որ լավ քաջալերանք կլինի մեր այս հաղորդումը դիտողներին կամ թերթերը կարդացողներին, որտեղ անուններ պիտի կարդան, պիտի ոգևորվեն, եւ ինչու՞ չէ, իրենք էլ առաջ պիտի գան իրենց լավ աչակցությամբ, լավ մտածումով, եւ նեցուկ պիտի կաննեն մեր եկեղեցու առաջընթացին։ Շնորհակալություններս բոլոր մասնակիցներին, շնորհակալություն մեր հոգաբարձական կազմին, որ ճանասիրաբար աշխատեց եւ այս գործը ի վերջո պսակվեց հաջողությամբ։ Ես էլ ուզում եմ միանալ մեր եկեղեցու ավագ քահանա Մանուկ Մարգարյանին եւ իմ շնորհակալական խոսքերը հղել մեր բոլոր հայ օրթիներին եւ այդ օրվա համար, որ բոլորը իրենց սրտի եւ ֆիզիկական ներկայությամբ կարողացան օգնել մեր այս երկար տարիների երազանքը իրականություն դարձնելու գործին։ Կոչ եմ անում նաև մեր բոլոր հայ օրթիներին, տեսնելով այս բարեգործ աշխատանքը, իրենք էլ մասնակից լինեն այս մեր մեծ աշխատանքին եւ կարողանանք ի վերջո, ինչպես նշեցի, մեր Հոլիվուդի սրտի մեջ վերբարձրացնել մի ճարտարապետական հոգևոր կոթող, որը պետք է ծառայի մեր գալիք սերունդներին, որպեսզի կարողանան նրանք մինչև իրենց կյանքի վերջը եւ մյուս սերունդների համար դառնան հայ օրթիներ։